Երբեմն այս հեռախոսներից է կախված ամեն բան։ Այս հեռախոսը կարող է քո տունը քանդել, այս հեռախոսը կարող է քեզ օգնել ճիշտ ուղու վրա քեզ դնել։ Ինչի համար հեռախոսը, ինչի համար ինչ որ մի տեխնիկա, որովհետև այդ տեխնիկայի միջոցով է, որ մարդ այսօր սնվում է ինչ որ բաներով։ Կախված նրանից, թե դու ինչ կհետևես, կախված նրանից, թե դու որ ուղղությամբ կգնաս, ինչ կայքերից կօգտվես, ինչպիսի կայքեր քեզ կհետաքրքրեն, սա էլ կորոշի քո ապագան, սա էլ կորոշի քո հոգու ներսը, սա էլ կորոշի այն, թե դու ինչպիսին կդառնաս, օրինակի համար 1 կամ 2 տարի հետո։ Այնպես որ ուշադիր եղիր, թե ինչ ես լսում, ինչ ես նայում եւ ինչի ես հետևում։ Եւ ինձնից քեզ խորհուրդ՝ հետևիր Հիսուս Քրիստոսին եւ այն ամենին, ինչին որ նա հավանություն է տալիս, որովհետեւ նա իրական Աստված է եւ նա երկնքից, այսպես ասած, ամբողջապես ամեն վայրկյանը մեկ մեզ հետևում է եւ նա տեսնում է ամեն բան։ Սա միշտ իմացիր։ Աստված օրհնի քեզ։